Կարո՞ղ է դու այդ հարցին պատասխանես։ Դասարանի գերազանցիկը դու ես, բոլոր հարցերի պատասխաններում ես։ Ինչ մեղք եք դուք բոլորդ, անկեղծ խղճում եմ ձեզ։ Լուրջ մեղք ենք։ Հա։ Սպասի։ Մի կողմ գնա։ Ընկերոջ հետ ասա թող գնա անցնեմ։ Հաստատ։ Չես ուզում իմանաս ով իմ համար ամենակարևորը այս դասարանում։ Չէ, ինձ հետաքրքիր չի։ Իզուր, իսկ ինձ թվում է այդ քեզ ամենահետաքրքիրն է։ Ես դասարանում, ես մի թանկ մարդ ունեմ։ Ու այդ մարդը հիմա իր սիրուն աչքերով ինձ է նայում։ Երեխեք, ասում եմ ես լավ առլիթը չնշենք։ Նշենք։ Դե այդ դեպքում բոլորի տիրիկունը հրավիրում եմ մեր կաֆե։ Ես նախ դեկող եմ, ոնց որ պապս ասում, մեկ պատիվ տալուց չպտի երաժարվես, մեկ էլ շվեդական սեղանից։ Հրա դե պապըդ գործից հասկանում է էլի։ Գալո՞ ես Ռիբոկ։ Ես իմ չգիտեմ, մերոնց հարցնեմ, եթե թողնեն կգամ։ Եթե մտքից չկա, միանգամից ասա։ Կարո՞ղ է նեղվել ես, որ Մարին իրա տեղը ցույց ենք տվել։ Կլինի ինձ հանգիստ թողնեք ու ձեր խաղերին չխառնեք։ Ով ինչ անի, մեջտեղը Ռեբեկան է դուժում, հոգնել եմ արդեն։ Քիշանոց, այլ չեմ դիմանում։ Դեղերը խմեց, էլ չի նվաղում։ Ինձ արդեն հետաքրքիր չի, այո, այս տեղը սա հասել, ոնց որ բեմի դերասան լինի։ Հա։ Լանջնին մտածում եմ, որ դեռ Շեքսպիրյան ժամանակներն են ու կյանքը բեմը մարդիկ դերասան։ Քյասը ինչ է դերասանություն անում, վաղուց արդեն նորաձև չի, հիմա կյանքը արդեն ինտերնետ է, իսկ մարդիկ բլոգեր։ Զարմանալի կին է, ասա նվաղում ես, վերկաց այդ դեղը թխմի։ Չէ, պարտադիր պետք է սիման լինի, որ այդ դեղը քեզ տա։ Իմ նման մասնագետը փոխանակ իր մասնագիտական աճի մասին մտածի, եկ այստեղ լանջունի ան խաղացնում։ Ինչ ես լացում։ Ինչ է պատահել։ Մինչև հիմա անգլի դասին եղածի ազդեցության տակ ես, թե նոր բան է եղել։ Չէ, ոչ մի նոր բան էլ չի եղել։ Լավ, եկեք գնանք դասարան։ Ու եթե Միշոն քեզ նեղացրել է, իմ հետ գործ ունենալու։ Միշոն ու Արիանան կարաոկեում եղածը չեն մոռացել, ու մի քանի օր հետդ քեն են բողելու։ Ինչի մենակ էդ, առավոտել եմ վիճել։ Մար, ուրիշ զբաղմունք չունեք։ Հաս գիտես ես ուզում եմ, տենց հաստացնում։ Մարի, ինչ է պատահել, լաց ես եղել։ Ո՞վ է քեզ նեղացրել։ Երեխեք, ասեք ինչ է պատահել։ Մարիկը խոսեց, թե կստիպես դասարանցիներդ քո փոխարեն պատմեն։ Չ,
չէ, պետք չի։ Ես կասեմ։ Ես Միշոյի հետ եմ վիճել։ Մարի, ախր խնդրել էի, որ Միքայելի հետ չվիճես։ Մամ, կներես, տենց ստացվեց։ Ընկեր Արաշոց, եմ կներեք, բայց պիտի ասեմ։ Ինձ թվում էր, դուք էլ մեր նման աղբի պահը չեք մոռացել ու Միշային կպատժեք։ Բայց այսքանից հետո մի բան էլ Մարիի վրա եք չղայնելու։ Հասմի ջան, հավատա, որ կան հարցեր, որոնք այլ մտածում եմ պահանջում։ Եվ իհարկե ես չեմ մոռացել Միքայելի արածը, ոչ էլ ներել եմ։ Ուղղակի նաև չեմ ուզում իմ ավելորդ խստության նրան վնասել։ Պարզապես կան բաներ, որոնց մասին դուք տեղյակ չեք և ես ավելին գիտեմ։ Ինչ գիտես, մամ։ Կարևոր չի, Մարի, անցեք դասարան։ Չենք, ոնց կարող ենք լավ լինել, եթե օրներս շատ վատ ա սկսել։ Ոչինչ, պատահում եմ։ Գիտես, որքան է եղել, որ ես վատ տրամադրություն եմ ունեցել դասի գալուց առաջ։ Բայց դասարան մտնելիս իմ վատ տրամադրությունը թողել եմ դրսում, նոր ներս եմ ուտել։ Գիտեք ինչու՞, որովհետև ձեզանից ոչ ոք պարտավոր չէ կիսել իմ խնդիրները։ Եվ առավելևս երբ ուսուցիչ ես, իրավունք չունես քո վատրապատրությունը փաթաթել աշակերտների վզին։ Ինչ դժվար է։ Շնորհակալ եմ, որ գոնե գնահատում եք։ Այսօր շարադրություն են գրելու։ Հուսամ թեման հոգեհարազատ կլինի ձեզ համար և գրելիս չեք դժվարանա։ Այսօրվա թեման է շարադրության իմ ընտանիքը։ Գրելու ենք ընտանիքի մասին։ Հուսամ ստանդարտ նախադասություններով և արդեն կարծրացած մտքերով աշխատանքներ չեն լինի։ Փորձեք այլ տեսանկյունից ունես նայել թեմային, ավելի նոր արար գտնվել։ Եվ շատ ուրախ կլինեմ, որ անկեղծ աշխատանքներ լինեն։ Կներեք, ինչ լինել, ընկեր Արևշյան։ Նոր արար, ձեզ համար ավելի հասանելի լեզվով կրեատիվ։ Հա, բայց չենք կարող ուրիշ թեմայի շուրջ գրենք։ Ինչ եկել ենք դպրոց, մենակ ընտանիքի մասին եք շարադրություն գրել։ Ավելի հետաքրքիր թեմա չկա։ Չեմ կարծում, ընտանիքը համահրանքի արժանի թեմա է, Միքայել։ Բայց ես այդպես բան չասեցի։ Ասես, չասես, մեկը մի կեղտ բռնելու եմ։ Արյանը լուր։ Հանում ենք դետրերը և գրում ենք։ Էլ չեմ դիմանում։ Սկզբում համբերությունս փոքր, շատ փոքր էր, հետո դարձավ սուրճի բաժակ, հետո դարձավ թեյի բաժակ, իսկ հիմա էլ վերածվել է Գազպրոմի գազի ցիստերնի ու վախենամ մի օր պայթի։ Հանգստացի։ Ֆարադեի տերմինալոգիայով ասած՝ պայթյուն։ Լավ, որ հանկարծ որոշես պայթել, նախապես զգուշացրու, հանկարծ պայթյունի էպիկենտրոնում չհայտնվեմ։ Անպայման տիկին Լիդիա, ամեն ինչում թող մենակ Սիման դուժի։ Դե լավ, Սիմա, հասկացան, առանց դրամատիզմի, ոչ մեկից գործնել հեշտ չի։ Հայի Միջալես, փաստաթղթերը նայեցի, շատ գրագետ է իր կազմել ապրես։ Thank you։ Տպիր բաժանի ուսուցիչներին։ Հա, ու Սիմա, նյարդերդ խնայիր։ Թողնում եք, որ… Yeah. Չի ստացվում։ Հա, Սիմայա, Միջալոց, անընդհատ մոռանում եմ հարցնել։ Լսեցի, որ Լանջունին ներսեսանունով մեկի հետ էր խոսում։ Այս աշխարհում էլի ներսես կա, թե հորս մասին էր խոսքը։ Այս ծաղիկներն ու նվերները պապաս է ուղարկել սրա։ Այ, հիմա ես եմ նվաղում։ Ա,
Alo, pap? Pap, ce ofisul ai? Ha, ca motot ofisul, e micani harts ca pe caparza banen cu ștapa. Pap, era Hussein Zrusci, e cam Hussein. Heți mai ales un zumgaz? Ha. Ce-a văzut, tanem? Gorze șata, parcă am nerese la șvațen. Esa mi ke jamits el jovovi e. Voris eto mi shot karevor handipum unem. Lidia jan karogh es mi kich ushoteli. Lav pap jan, vonts armare kes. De kes chkhangarem, gortis chkatrem. Kes lav vor pachumen. Kes el bales, kes el. Marine. Urem shtab zanken karoin. Asa irikva kolma to lor shkortser chplanavori, voretev կարող ենք ստացվի ամեն պահի օֆիս կանչը։ Մեզ հա կզանգեմ բարո Մակարյան։ Ազատ ես։ Հետո, դու ինչ ես տենց խնդրող հայացքով նայեմ այդ տվա։ Ինչքան ա պետք։ Չէ, փող պետք չի, պարոն Մակարյան։ Մարդ պտին ես ղեկավարելի, որ աշխատողները փողի կարիք չզգան։ Դա ինչ ա պետք։ Կլինի այսօր գործից շուտ գնամ։ Աղջկա մոմենտը։ Հետո, այ որ կյանքի ու մահի հարց լիներ, չէ։ Չէ թողը, բայց որ աղջկա մոմենտը, արխային գնա այդ աչատ։ Շնորհակալություն, պարոն Մակարյան։ Հետո, առեցել իմ կողմից աղջկա այդ մի բաժակինիք խմեք։ Չէ, պարոն Մակարյան, պետք չի։ Վերցու հետո, վերցու ասում։ Շնորհակալություն, դուք շատ հրաշքան զտանվորություն եք։ Լավաց կացնեք։ Շնորհակալություն։ Հեգի դիճա հելույց։ Ուրա ճայր ժամանակ մի հատ իմ նման մարդ չհանդիպեց, որ ասեր տղա ջան, ես երկու կոպե կար, գնա ընկերոդ հետ երեկոտ անցկացրա։ Բախտի դերը թաղեն։ Ուրախ այս բան անեմ, Լիդիա որ եկավ ես տեսավ, կարող ա թեմա ալի։ Մեկայել ինչու՞ չես գրում։ Ինչ գրեմ, բան չկա գրելու։ Իսկ դու փորձիր։ Գուցե շատ ավելին կարող ես գրել, քան կարծում ես։ Ես ուղղակի չեմ գրի։ Մի քանի անգամ բան գրի դուր էլի։ Հա, էլի այ ախպեր մի բան գրի։ Ես Միքայելի հետ եմ խոսում, ոչ թե ձեր։ Դա բայց ինչ ասեցինք։ Նախ ընտանիքի մասին չի կարելի այդպես արտահայտվել։ Անկապ բառը ընտանիքը նկարագրելիս առհասարակ չի կարելի կիրառել։ Որովհետև ընտանիքը գերագույն արժեք է այս կյանքում։ Ես այդ գիտեմ, ինձ համար այդ նորություն չի։ Այդ դեպքում առավելևս այդպես չպետք է արտահայտվեիր։ Մեր ծնողները, քույրերն ու եղբայրները ամենահարազատ մարդիկ են այս կյանքում։ Եվ հավատացեք, մինչև դուք դա չգիտակցեք և չընդունեք, կատարել երջանիկ լինել չեք կարող։ Ճիշտ եք, ես համաձայն եմ ձեր հետ։ Իմ ծնողները իմ կողքին չեն ու ես իրանց կարիքը զգում եմ։ Ու հիմա ավելի շատ եմ իրանց սիրում, հարգում ու կարոտում։ Հասկանում եմ քեզ, Ջորջ։ Ցավոք այս կյանքում կատարել ընտանիքներ չեն լինում։ Եվ կյանքը հեքիաթ չէ։ Լինում են դեպքեր, երբ իրականությունը շատ ավելի ցավոտ է, քան կարող ենք պատկերացնել։ Բայց այնուամենայնիվ
բոլոր դժվարություններով հանդերձ կա մի անհերքելի փաստ։ Մենք միշտ պետք է գնահատենք եւ շնորհակալ լինենք այն ամենի համար, ինչ ունենք։ Գիտեք այս առիթով Սենեկան ինչ է ասել։ Ասել է, որ մենք չենք ընտրում մեր ծնողներին, բայց կարող ենք ընտրել, թե ինչպիսի զավակ ենք ուզում լինել մեր ծնողների համար։ Մենք ենք ընտրում լինել կարեկցող, աջակցող, լավ զավակ, թե հակառակը՝ մեղադրող։ Եվ առհասարակ, կյանքում ամենահեշտ բանը մեղադրելն է։ Իսկ դուք փորձեք հակառակը անել։ Փորձեք դիմացինի դրության մեջ մտնել, հասկանալ նրանց արարքների պատճառները, ձեռք մեկնել ընկածին և հնարավորություն տալ դիմացինին, թեկուզ 1% դրականը արտնասնել իր մեջ։ Ի վերջո ընկածին օգնում են և ձեռք են մեկնում, ոչ թե հակառակը։ Լավ, կյանքը ջոգեց, ինչ ես ուզում ասես։ Բայց ուզում եմ այդ գյոզերով ճշտես, էլի մա հասկանա սաներս քիա ուզում իստենա։ Որ իմանամ էլի այդ ինչ խոսամ մտնելուց։ Դե թեման երևի ձեր ընտանիքն է կյանքուն, որովհետև Մակարյանը Լիդիայի հետ հենց խոսած, հետո տենց որոշեց։ Հա, Լիդիա հետ է խոսած, է։ Հա, կարող։ Այդ հիմա լավ է քո համար, թե վատ։ Ոնց։ Հարա կյանքս հաշվի լոտո է փշայը։ Դե հենց Մակարյանը ասի, կյանքուն, ես վրասկը ծնգցնեմ, դու արի։ Աբրես կյանքս։ Իմացի, եթե ես գործը իմ սրտով եղավ, մաղարի չունես։ Աչքս տեսնի, այն օրվա ծաղկածորը ջրեցիր։ Արասում Լիդիան վատ էր, կողքը պետք կանեին։ Բայց չգիտես, որ իրան հոգեբանական պատժժկա է պետք անել։ Խի, ինձ պետք չի։ Լավ, արդեն մի ծավալի աջող, ինձ պետք չի։ Այդտես Լիդիա աղջիկ, դու քո կամքով այստեղ ու առաջ սաղ դռները կբացես։ Քիտս կդրեմ, թե այդ իմ փողերի պահով որը թե չես խոսացել։ Մնում է դպրոցում ճշտեմ, թե ով ա ինձ Անուշի հետ տեսը, ով ա քեզ ասը, այդ էլ որ ճշտեմ, չէ։ Այս տղու հետ ոչ մեկ էլ հարց չի ունենա։ Մենք սպասեք։ Վերջ Տելեգրամյան քողարկված գողացող բիզնես գործունեությանը։ Այլևս իրավախախտումները իրապես կպատժվեն։ Ուշադրություն, համաձայն Տելեգրամ համերվացի նոր կանոնների, Մեսենջերը իրավապահ մարմիններին կտրամադրի իրավախախտ օգտատերերի IP հասցեները եւ հեռախոսահամարներ։ Սա նշանակում է, որ բոլոր այն Տելեգրամյան ալիքները, որոնք գողացել եւ իրենց բոտերի միջոցով տարածել են Արֆլիքսին պատկանող Բախուն, դասամիջոց Տանդեմ, Եթե ես կրկին պարեմ, Սոս Անջելես եւ այլ սերիալները կհայտնվեն արդեն իրավապահների անմիջական ուշադրության կենտրոնում և կգրեն ամբողջական պատասխանատվություն կոնտենտի տարածման ու պատճառած վնասի համար։ Սա վերջին նախազգուշացումն է, ձեր վերջին հնարավորությունն է դադարել գողանալ և փորձել տարածել մեր կոնտենտը անօրինական եղանակով։ Հակառակ դեպքում ձեր IP հասցեն և հեռախոսահամարը արդեն հասանելի է, և դուք իրապես պատասխանատվության կենթարկվեք փոխհատուցելով հսկայական վնասներ։ Արդեն առկա են մի շարք վարույթներ, իսկ քեզ, հարգելի դիտորդ, խրախուսում ենք, դիտիր սիրված և բազմազան կոնտենտը միայն Արֆլիքս հարթակում, որը երաշխավորում է որակ, հասանելիություն և հարմարավետություն։ Եթե Տելեգրամի որոնման մեջ վտանգավոր կամ անօրինական բան եք գտնում, խնդրում ենք տեղեկացնել նրանց շնիկ Search Report-ի միջոցով, այս կանը նախազգուշացման մասով, իսկ հիմա գործի կանցնեն իրավապահները։ Քեզի, Աստծուն, ընձի քեզի Աստծուն, ընձի քեզի Աստծուն, ընձի քեզի… Ոայ, Աստծուն ազար դրան փոքսավ։
Չէ, Թորոս։ Ես վայթեւ արդեն այդ պուարի աշակերտներից 20,000-ի տեղը 21,000 եկել եմ, գիտես։ Թե չէ 20,000-ը իր տեղը չբաշնվում։ Յո։ Թորոս։ Ես դու քո օժար կողքով 1000 դրամ ոստուն ես տոնը։ Մեղոյ ոսուս մոց։ Քո հիվան չես, քո պանչել է։ Բա ինչ եմ։ Ոյ։ Ոյ մարդ, լավ ճակատը փող-փողը է։ Ինչ հիվանդ։ Սիմոնյան հավեսը չունեմ։ Դու արի մի բաժակ բախա մեկ Թորոս ջան, այսա ինձ հավեսը կատեղը, Սիմոնյան։ Դասիտ գնա, դրա հավեսն էլ չունեմ։ Բակ լավ։ Ես ու արդեն լուրջ մոմենտա։ Համարա ես կացել եմ, ստե չեմ Թորոս ջան։ Խապայցունեմ չեմ կարում քեզ իմ բանով օգտակարել նեմ։ Սիմոնյան, գնա, դասիտ։ Լավ, ախպեր։ Ոաշպեր խնդիր։ Տերաստված, Լիդյան, որտեղից այմացե, որ կարոն Անուշի հետ հանդիպելա, դպրոցում, հանդեր լուրերն էլ դպրոցից մի լուր չէ տալի մարդ իմանա։ Այո, տասիայի մոտ եմ։ Բա ուր ես գնում, տասիան են կողմում է։ Գիտեմ, այլ գործեր կան։ Շատ լուրջ գործեր ունես։ Կլինի ենթադրություններ չանես։ Լավ, ոչ մի բան չեմ տեսել։ Ես դեռ չեմ պարզել, թե դու ինչի ես Միքայելի հետ վիճել։ Մամ, ինձ ու Միշոյին կրվելու առիթ պետք չի։ Մենք ինքան շատ ենք իրար ատում, որ թեթև խոսքից էլ կրվում ենք։ Հիմա արդեն չեմ էլ հիշում ինչի կրվեցինք։ Այդ ինձ անկապա մեր մոտ։ Շատ լավ ես արդարանում, ինչ խոսք։ Հանկարծ չի մանամ էլ ինչ-որ մեկի հետ վիճել ես։ Լսում և հնազանդվում եմ մայրիմ սիրասում։ Ապրես։ Հետո Լիդիայի հետ հանդիպել ես։ Ոչ, ու լավ է, որ չեմ հանդիպել, հաստատ էլի վիճելու էինք։ Ահա, բախտավոր ես։ Շատ, կյանքս էլ շաքարը տեղյակ չեմ։ Եվ քո չակերտավոր կարևոր ասելիքից հետո դեռ պարզ չէ, թե որքան է քաղցրանալու։ Ասեմ, ես չեմ կարծում, որ այդ ինֆորմացիան քեզ դուր գա, որովհետև դա մի տեսակ թթու է, չէ, ավելի ճիշտ կլինի ասել կծու։ Մի ոպե, դարը, ես նորությունը, որ կեզ հայտնելու եմ, շատ դարնը, դրա համար եմ ուզում գնաստուն, մի քիչ հանգստանաս, ուժերդ վերականգնվես, նախապատրաստվես դարը նորություն լսելուն, իսկ երեկոյան կհանդիպենք, եթե դեմ չես։ Իհարկե դեմ եմ, ամբողջ օրը հոգուս հետ ես խաղում, կասես վերջապես։ Ես ուզում եմ նորմալ ներվենացնեմ քեզ։ Ես գնալով համոզվում եմ, որ դու ամեն ինչ անում ես, որ ինձ հունից հանես։ Ես զարմանում եմ, ոնց եմ քեզ դիմանում։ Մի կերպ, ոնց որ ես, քեզ։ Ինչ, բրի։ Ես ոչինչ չասացի։ Մտքումդ ասացիր։ Վերջերս ինչ են ուզում կանայք ֆիլմ ես դիտել, ոնց որ ֆիլմի ազդեցության տակ լինես։
ի տարբերություն վեր է նշված ֆիլմի հերոսի, ես շատ լավ գիտեմ, թե ինչ են ուզում կանայք։ Ես իհարկե ներողություն, Անուշ, մի րոպե կարելի է։ Ինձ կներեք, ձեզ մենակ թողնեմ, չխանգարեմ։ Մեր երեկոյան հանդիպման մասին չմոռանաս։ Ախր շատ կարևոր նորություն ունեմ քեզ հայտնելու։ Ինչ պատահել քեռը, Թորոս։ Էլի Լիդիային եք տեսել, նորից ելույթ է ունեցել։ Խոսքը Լիդիայի մասին չի, ուրիշ բանի մասին է։ Արմեն, բարի օր։ Բարև Շևջան։ Միլե բարև Շևջանը ո՞րն է։ Ինչ պետք է աշխատավարձը տա, որ նորմալ բարև ես, չեմ հասկանում։ Ահ, պարզ է։ Պարզ է էլի։ Ար։ Ահ, պարզ է էլի։ Դսի։ Սաղ աշխատավարձները կտաս, եմ որ առաքիչին, որ պարկենք դրա փողերն է կտաս, բայց առաջին են գարեջրի առաքիչին է կտաս, ենի կեղտը տղա է երևում։ Բայց խեղշ տղեն այդքան սպասեց, Շեֆ ջան։ Արա ինչ է սաղին պաշտպանում, ես եմ իմանում, թե դու։ Լավ, սենց, ինչի կարիք ունենաս կպատվիրես, մի խոսքով առաջվա պես ֆուլ աշխատում են, գո ես։ Էն էլ ոնց։ Հանի դու ճիշտն ես, Արմեն։ Հլա։ Ինչ կս տակիս գործ էիր մանգալիս։ Չէ։ Չէ։ Արա կոնեմաններին ես լավ եմ ճանաչում, որտեղ փող կա, այնտեղ լրվում եք, որտեղ փող չկա, դուք էլ չկաք։ Դե նեղացնում ես, Շևջան։ Նեղացնում ես։ Գործիդ նայի։ Անուշ ջան, մի բան պետք է հարցնեմ քեզ, բայց պետք է ճիշտ ասես։ Քեռի Թորոս, ինձ համար հակառակն ասեն ավելի դժվար է։ Այ ապրես, ճիշտ Թորոսի պես մաքուր մարդ ես, ճիշտը, միայն ճիշտը, ուրիշ ոչինչ բացի ճշտից, ապրես։ Իմի լսին չեմ ասում, այն Քարոյին, դեն, Համերի վարորդին, են որ մի անգամ դպրոցի բակում տեսար, դու իրան որտեղից ես ճանաչում։ Ինչ եք հարցնում, քեռի Թորոս։ Հեչ պրոտոկոլ եմ լրացնում, ճանաչում ես, թե չէ։ Ճանաչում ես։ Դա ինչ կարևոր է, քեռի Թորոս։ Ինձ համար հեչ կարևոր չի, ինձ համար կարևորա դու ինչ-որ մեկին ասել ես, որ իրան տեսել ես։ Իհարկե ոչ, քեռի Թորոս, ու ավելին, ինձ համար շատ տհաճ կլինի, եթե իմանամ ինչ-որ մեկն իմացել է։ Ապրես, էլ ուրիշ հարց չունեմ, ես էլ ոչ տեսել եմ, որ դու տեսել ես, ոչ էլ լսել եմ։ Ընդհանրապես ինչի համար է այս խոսակցությունը, քեռի Թորոս, չեմ հարցկանում, ինչ եք հարցակնում։ Դու գիտես ես եմ հասկանում, ինչ ասեցի մոռացի, գնա, երեկոյան Վանը քեզ ասպասում, լավ տեղիդ գնալում։ Գաղափար չունեմ։ Կարևոր չի որ ես գնում, կարևորը թե ում հետ ես գնում։ Քեռի Թորոս։ Լավ, ես ինչ ասեցի Անուշ ջան, դու քո ճամփով, ես իմ դարդով։ Սիրում եմ քեզ։ Դրա համար է չէ անիմաստ նեղացը։ Խանդում էի։ Համպես անիմաստ տեղը։ Դե որ Մարին իրա տեղը ցույց տվեց, իր փափկեցի, չէ՞։
Հիմա էլ չես խանդրում, չէ՞ գոնե։ Նայած քեզ ոնց կպահես։ Հաշտվել եմ Միշոյի հետ։ Կլինի դրա մասին չխոսանք։ Արի գնա։ Հանկեր, խնդիր չկա։ Հենց պետք եղավ, դու ասում ես մի անգամից հայտնվում դիրքերում ու կես փոխարինում։ Դե տես, եթե կարիքը լինի, ասա մի քանի ժամում կլինում կոմում։ Եղավ ախպերս, դե ամփորձանք։ Գնում ես իրենք եմ հարցնում եմ, բայց սիրոք պատրաստվում ես դիրքեր գնալ։ Ինչի՞, անհանգստանում ես իմ համար։ Ես ցանկացած զինվորի համար էլ անհանգստանում եմ, հատկապես եթե դիրքերում եմ։ Նա, պարզա։ Իսկ Թորոսը կրվի պահով էր քեզ հարցակննում։ Չէ։ Բա։ Ինչ-որ մոռացված թեմա էր հիշել։ Չեմ կարծում դա քեզ հետաքրքրի։ Ինդեպ հարցնում էր երեկոյան ուր ենք գնալու։ Կարող էիր մի քիչ ցածր խոսել կամ ընդհանրապես չխոսեիր։ Անհարմար ստացվեց։ Ինձ մեկ է իմանալու էր։ Դու Թորոսին մի թերա գնահատի, է։ Անուղղելի ես։ Թորոսին որ տեսնես, կասես քեզ տանում եմ վատ լուր հայտնելու։ Արդեն իրոք վախենում եմ։ Չէ, վախենալ պետք չի, ես քեզ ընդամենը նախապատրաստում եմ, որ այդ լուրը իմանալուց միանգամից շոկի մեջ չհայտնվես։ Շնորհակալ եմ։ Ոչ ոք դեռ ինձ բութ տանակով այսքան դանդաղ չէր սպանել։ Շատ լավ։ Թող քո հետ կապված բոլոր հարցերում ես լինեմ միակն ու առաջինը։ Եթե ուզում ես դասից հետո ես քեզ կարող եմ տուն տանել։ Չէ, շնորհակալ եմ, ես ինքս։ Դե լավ, ուրեմն ես ժամը 7-ի կողմերը կլինեմ ձեր տան մոտ։ Չես ուզում իմանաս ով է իմ համար ամենակարևորը այս դասարանում։ Չէ, ինձ հետաքրքիր չի։ Իզուր, իսկ ինձ թվում է այդ քեզ ամենահետաքրքիրն է։ Սիրուն աշկերով ինձ անայում։
Ինչ գտել եմ սառնարանից բերել եմ, գոհ ես։ Իզուր բերեցիր, չեմ ուզում։ Քո ուզելով չի։ Գեր հովացի։ Շուշի, իսկ գիտես նենց պահպահակ, որ ուտեմ սիրտս հովանա։ Ըհմ, ես։ Ուղղակի չի կարա մի մարդու կյանքում ամեն ինչ այսքան վատ լինի, Շուշի։ Դպրոցում տենց, փապում այդքան խնդիրներ մաման էլ մի կողմից։ Ինչ է արել մամատ։ Ինչ պիտի անի, ժամկետա դրե, որ այն ճիշտը ասեմ։ Բայց Շուշ, ոնց ասեմ, որ շեֆս ինձ ստրուկի նման աշխատացնում ու փողս չի տալիս։ Ու այդ ամենը նրա պատճառով, որ ես իր թանկանոց կոնյակը կոտրել եմ։ Ինչ? Չհասկացա, պաստորեն այսքան ժամանակ ինչ-որ ճիվաղ իմ աղջկան ստորացրել է և ստրուկի նման աշխատացրել է, ես դրա մասին նոր եմ իմանում։ Մամ, ես գիտեի դու արդեն գնացել ես։ Հենց հիմա վեր կաց հագնվիր, գնում եք տնօրենիդ մոտ։ Հազադրամ արդեն պարտքս փակել եմ, եթե այդ անասունը ձեռքիցս փողը չի վերցրի, ավելի շատ փակած կլինեի։ Այսինքն։ Հելը լսի, այսում կարող է Շուշի ինքանչես էսում, դե մենակ չես գասել ինքես փաբում։ Միշտ ինչ անհամհումորներ ես անում։ Սիմա, ինչ ես անում, գնում եմ, իմ աշխատանքային ժամը արդեն ավարտվել է։ Ետ արի Սիմա, տեսություն։ Կգնանք Վարանեշ, մեզ նորմալ կդիմավորեն, մարդավարի կապրենք, Շուշի ջան։ Ես ինձ տոնն ու մոզյում, իմ պապու, շկոլս, հարևաններս։ Շուշի, Շուշի։ Ես մորնելա վերել մատուցողուհի աշխատի։ Սուս մնա։ Մարի, ինքն է կոտնորենա։